Պարոն Սաղաթելյան, դուք երրորդ նախագահների հետ խոսել եք հավանականության մասին, որ իրենք քաղաքականությունից հեռանան, որովհետև շատ հաճախ ասում են, որ այսպիսի ընդդիմությունը, որը առաջնորդվում է նախկին նախագահների կողմից, նվեր է Նիկոլ Փաշինյանի եւ այս իշխանությունների համար, եւ հենց դա է պատճառը, որ պայքարը արդեն երկրորդ պարագայում է, չի հաջողում։ Եվ նաեւ ասում եք, կանխել ենք, ինչն եք կանխել, եթե Նիկոլ Փաշինյանը կրկին շարունակում է խոսել Արցախի կարգավիճակի վերաբերյալ, նշաձողի իջեցման մասին, ասում է այլևս Արցախի կարգավիճակի հարցը նպատակ չէ, եւ ինչն եք կանխել, եթե սահմանագծման եւ սահմանազատման հարցով հանձնաժողովը արդեն իսկ ստեղծվել է, որովհետեւ նշվում էր, որ պետք է ստեղծվի այն ժամանակ, երբ գերիները կվերադարձվեն եւ նաեւ կտրվեն երաշխիքներ, որ մենք տարածքներ չենք կորցնելու։ Խնդրում եմ արձագանքեք այս երկու հարցերին։ Ես կանխելու մասին չեմ խոսը, ես ասել եմ, որ մենք առնվազն խախտել ենք երկիրը հանձնելու ժամանակացույցը եւ կկանխենք միայն մի դեպքում, երբ որ սրանց վերջնական հեռացրած կլինենք։ Հետևաբար, ինչ որ ասում ենք, պետքա հստակ լինի, ես այդ մասին եմ խոսել։ Եվ վերջնական կարող ենք պրոցեսը դարձնել անշրջելի եւ կանխել միայն սրանց հեռացումից հետո։ Իսկ ինչ վերաբերում է նախագահների քաղաքականությունից դուրս գալուն, այդ որ ասում եք, այդ ով է դա ասում։ Այ իշխանությունները, այո, այդ իշխանությունների տեսակետն է, որը կարողացել են տեղ հասցնել նախագահների հետ պարբերաբար քննարկումներ լինում են։ Ես կարող եմ մի բան վստահաբար ասել, որ երբեք իրենց առաջնային նպատակը իշխանության գալը չի։ Դա կարող եմ շատ վստահ ասել, ու մեր բոլոր քննարկումների ընթացքում պարբերաբար այդ մասին իրենք հայտարարել են, որ գլխավոր նպատակը ստեղծված իրավիճակից դուրս գալն է։ Մեր պայքարը իշխանության համար չի, դա ակնհայտ։ Եթե նախագահները նաև այս ընթացքում չլինեին այս հրապարակում, դա ոնց էր մեկնաբանվելու։ Դա էլ ուրիշ ձև է, ինչ է ասելու, ասելու էին հույս չկա, հնարավորություն չկա, հիմա ջահելներին հանել են ընդեղ, դե իրանք չեն գալի, որովհետև չգիտեմ ինչ։ Դե խոսեցինք այդ մասին, հիմա, այսինքն, տեսեք, ամեն ինչ միանշանակ չի, մի բան կարող եմ վստահ ասել, որ մեզանից, այդ թվում նաև հատկապես նախագաների գլխավոր նպատակը իշխանության գալը չի, դու դա վստահ եղեք, նպատակ այս պայքարը հաջողելն է, այս օրակարգից ու այս իրավիճակից դուրս գալը, եւ նաեւ այս ընթացքում իրենք ինչ կարողացել են, դուք էլ նաեւ տեսել եք, մասնակցել են ու մասնակցելու են, որտեղ այս օրակարգը մեր համար առաջնային է։